Kurkata! Nikola Kurkata! Nikola Kurkata! Արգելիմ, այրենակիցնե, մեր երկը շարունակվում է, այս իշխանության հայապեր, մեծ հայապեր, Խաչատուր Սուքյասյանը, այստեղ սադրիչներ էր ուղարկել, դիդեմս մի աղջկա, ով լրագրող է ներկայանում, և ասեմ, որ ակնհայտ, անհավասարակ շիր վիճակում, երբ հարցազրույց էին նրան տալիս, ա ջուրը լցրեց վրաս, սա իշխանական քարոշչա մեքենան է, որ անգամ գործը նորմալ չեն կարող անում անել, հիմա էլ հեռանում է, իդեպ ջուրն էլ հայտարարեց, որ բացառապես սիլ է օգտագործում, Պաստորեն շատ խիստ է դրված Խաչատուր Սուքյասյանի լրատվամիջոցում։ Ցանկացած ես ներկայացնել ես իրավիճակը։ Աղջիկը շատ ակնհայտ հուզված վիճակում էր։ Երևի դժվարանում էր պատվերը կատարել։ Մի քիչ թրջված եմ։ Բայց ամեն ինչ լավ է։ Ու լավ է լինելու, մեր երթը ահա, հատեց հյուսիսային պողոտան, այսօր առավոտյան 8:00-ից աննազանցյան ակցիաներ են տեղի ունեցել և երեկոյան 19:00-ին տեղի ունենալու մեծ հանրահավաք, տարատեսակ Խաչատուր Սուքյասյաններ, տարատեսակ աչոններ ուղարկված իր կողմից, մեզ չեն կարող իհարկե խոչընդոտել, ես անկեղծ ասած առաջին անգամ տեսա, որ կա այդ կադրը, կադրը կա պաստորեն, ոնց հա ջուրը շուտ տալիս, ակնհայտորեն չեն կարող այսպես սադրանքը հասցնել ավարտին, ես պարզապես խորհուրդ եմ տալիս Խաչատուր Սուքյասյանին, աղջիկը հավանաբար ձեր չգիտեմ երեխաներից ավելի երիտասարդ է, չարժի, չարժի այսպես փճացնել այսքան երիտասարդ գեղեցիկ աղջկան, որ ակնհայտ նյարդային հոգեխանգարմունքի մեջ գտնվելով ջուր լցնի ինձ կամ երթի մյուս մասնակիցների վրա, հուսամ պարոն Սուքյասյան հետևություններ կանեք, եթե դուք չանեք այդ հետևությունները, անձամբ ես անելով այդ հետևությունները, սա կարող եք բաց տեքստով ընդունել հաղորդագրություն իմ կողմից։ Սիրելի այրենակիցներ, երեկոյան 19:00 հանդիպում ենք Ֆրանսիայի հրապարակում։